դաշտը առավելագույնը պետք է լինի 109 մետր։ Աշխարհի ամենամեծ դաշտը Մայդայ դաշտն է Հյուսիսային Կորեայում, որի մեջ կարող է տեղավորվել 150 հազար մարդ։ Դարպասապահը պաշտպանում է դարպասը։ Պաշտպանները խոչընդոտում են հակառակորդի թիմի հարձակվողներին և գործում են իրենց կիսադաշտում։ Լինում են աջ պաշտպաններ, գործում են աջ թևում, ձախ պաշտպանները գործում են ձախ թևում, կենտրոնական պաշտպանները գործում են կենտրոնում, ունիվերսալ պաշտպանները կարող են գործել դիրքերում, կիսապաշտպանները պաշտպաններին և հարձակվողներին, կապող օղակը, կախված խաղից կատարում են պաշտպանական կամ հարձակողական ֆունկցիաները, գործում են դաշտի կենտրոնում, լինում են հարձակողական ոճի կիսապաշտպաններ, կատարում են հարձակողական ֆունկցիա, պաշտպանական ոճի կիսապաշտպաններ կատարում են պաշտպանական ֆունկցիա, ունիվերսալ կիսապաշտպաններ կատարում են և պաշտպանական, և հարձակողական ֆունկցիա, հարձակողներ, նպատակը գոլ խփելն է հակառակորդի դարպասին, գործում են հակառակորդի կիսադաշտում։ Յուրաքանչյուր թիմում ընդգրկվում է 11 խաղացող։ Բացի հիմնական դաշտում գտնվող խաղացողներից գոյություն ունեն նաև պահեստական խաղացողներ, որոնք կախված հիմնական թվի խաղացողների առողջության վիճակը կամ խաղի ընթացքում կարող են փոխարինել նրանց, սակայն մի խաղի ընթացքում հինգ անգամ։ Ըստ իրենց կատարած ֆունկցիաների խաղացողները բաժանվում են 14 հոգու։ Ֆուտբոլ, անգլիական ֆուտբոլ, բառացի ոտքի գնդակ։ Մարզաձև աշխարհի ամենատարածված և ամենասիրված խաղերից մեկն է։